ծառայությանս ծառայության ասելով Հայաստանի Հանրապետության ստիպված ուժերում հանդիսավոր կերպով երթվում է անձնվիրաբար ծառայել հայրենիքից Հայաստանի Աշխատում ասարքը, անում եմ անելիքս, խորածալքը, տենում է հայրենիքս, պարծանքը, ստեյա հիմքս, ստե եմ թողը իմ փոքր վաղթվակ կաղալիքը, չկա բարիք, առաս չարիք, կամ էլ չարիք, առաս բարիք, մենք կարացինք, ասին կարիք, դուք էլ տրայք ու բանչարիք, ունենք կարիք ուժի, որ դրանից թուրքը տուժի, որ չտնանք ռոժը, գցենք լեշը կորեն դոշին, ուր էինք, ուր հասանք, ով էինք, ով դառանք, չափ չկար հիմակա, տակ էինք հիմա սառանք, պապերի պատմածով պիտի սպանենք թուրքին, պտի հավատանք նրանց, տանջված դեմքին ու մորոքին, դզգողում ենք ապուստից, ստես տեղը պոշմանում, որ կրվել ենք անպատրաստից, կոտորել ենք թշնամուն, հիմա սաղին հայրեն ասեր, տենց ով սիրել պետք չի ինձի, պետք չի ելնել հայրեն ասեր, եղի պրոստը Ղարաբաղցի, ես հանդիսավոր երթվում եմ, անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, հանում նրա չխնայել կյանքս, եթե դրժեմ կպատժվեմ օրենքներով, հայրենիքիս, հանդիսավոր երթվում եմ, անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, հանում նրա չխնայել կյանքս, եթե դրժեմ կպատժվեմ օրենքներով, հայրենիքիս, իմաստը իմ պապերի դասնա, իմ կյանքի մի մասնա, նպատակիս հասա, իմ չարինք էլ չասեմ, այդքանն էլ մասամ, իմ երկիր հարազավ, միասին տեղ հասանք, Հայաստանն ենք կոչում, Արցախն էլ մի մասնա, պաշտպանի հողը քո, կորցրածի մի մասն էլ հետ բեր, էլ վերև հոգո, մերրի, կյանքը տաս, հապակը հիշենք ես, իգին ու թասկը խմենք ու համար կասեմ բարով մնաս, չիտա կյանքը շաշ, չես ընլի վերադաս, մի անգամ պտել ես, հակվելա դարպասը, դու արդեն խաղացի, սյուժեի կոմասը, զարկի թոս սարկի թող կայնի զարկը սրտի, թշնամ ու ասկյարի, վերջին շունչը այս տարի, կտարվի հավերժ, խաղաղություն էլ մեզ, կտարվի հավերժ, զարկի ախպեր, զարկի միջև, երջ, հանդիսավոր երթվում եմ, անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, հանում նրա չխնայել կյանքս, եթե դրժեմ կպատժվեմ օրենքներով, հայրենիքիս, հանդիսավոր երթվում եմ, անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, հանում նրա չխնայել կյանքս, եթե դրժեմ կպատժվեմ օրենքներով, հայրենիքիս, ճարպեր, զարկի ուժը կորդղդա, թողոր հողը զարկած զգա նրա վրա, թող թփրտա անկոչ հյուրը, որ եկելա, որ տիրանա, թող ծղրտա, զարկի ախպեր, թող փակմանա դորը մեր տան, պատերազմը վերջացելա, խաղաղություն չենք էլ կնքել, մենք փոխել ենք ուղղությունը, ու մենք կյանքում չենք նահանջել, շատ մարդիկ են հայրենիքի համար մեռել, բայց ով գիտի, հայրենասեր են եղել, դու չեք կրվել իմ համար, դու կրվել եք ազգի համար, իսկ ես նման զինվոր եմ, ով պատրաստ է մահանա, մի հարցրա հայրենիքդ ինչ կանի քո համար, դու հարցրա դու ինչ կանես հայրենիքի համար, պատերազմը չի կարա լինի արդար, նույնիսկ եթե կրվում ես արդարության համար, երկրի ճակատագիրը կախված է բանակից, բանակից բայց որակից, ոչ թե քանակից, ես հանդիսավոր երթվում եմ, անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, հանում նրա չխնայել կյանքս, եթե դրժեմ կպատժվեմ օրենքներով, հայրենիքիս, հանդիսավոր երթվում եմ, անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, հանում նրա չխնայել կյանքս, եթե դրժեմ կպատժվեմ օրենքներով, հայրենիքիս, հայրենիքիս. Ողջույն Սպարտակ. Ողջույն. Շնորհակալ եմ նախ առաջինը հրավերիս ընդառաջելու եւ Արցախից հատուկ այս իմ թողարկման համար Երևան գալու համար ես հեռուստադիտողին պարզապես ուզում եմ հիշեցնել, նախ ողջույն հարգելի հեռուստադիտող, վաղը, ինչպես գիտեք, լրության օրը, ամսի 29-ին կայանալու է արտահերթ խորհրդանական ընտրություն եւ ես հարկ եմ համարել այն գլխավոր ուղերձները, որոնք կապված են մեր երկրի անվտանգության եւ վաղվա Հայաստանի հետ, վաղվա Արցախի հետ, կիսել այսօր որոշ մտորումներ ժամանակակից ռեփի, հիփ-հոփի լավագույն ներկայացուցիչներից Սպարտակի B58-ի, որը ավելի շատ հայտնի է մասնագիտական շրջանակներում, ռեպերների շրջանակում, B58 անվամբ։ Սպարտակ, Արցախից եք գալիս, մի երկու խոսք ընդհանրապես Արցախում տիրող մթնոլորտի եւ տրամադրությունների մասին։ Արցախում մթնոլորտը ճիշտ ասած առաջվանը չի։ Եթե այն վաղ սպասումներ կար, որ լավ է լինելու, ավելի խաղաղ ենք լինելու, միանգամից այդ ամեն ինչը կոտրվեց, միանգամից։
նույնիսկ եթե այն մարդը, որ ապրում էր ու ընդհանրապես չէր մտածում, որ պետք է հայրենիքից դուրս գա, Արցախից դուրս գա, ներկա պահին միայն մտածում է դուրս գալու մասին։ Ու հիմա մենք միայն սպասում ենք ինչ-որ լուրջ փոփոխության, այո, որպեսզի մենք կարողանանք։ Ինչ են ակնկալում ընդհանրապես Արցախում հիմա։ Ակնկալում են, դե հույսը ճիշտ է, չի մեռնում Արցախցու սրտում, արարելու է, ապրելու է, բայց անվտանգության առումով կան լուրջ մտահոգություններ։ Եթե մենք չենք մեզ պահում, միանշանակ դեռ չենք կարող մտածել, որ մենք անվտանգ ենք։ Սպարտակ, ձեր այս երգը ապրիլյան 400-ի պատերազմից հետո, ապրիլի 2016 թվականի պատերազմից հետո բում առաջացրեց բառեզբուն իմաստով, ես կարող եմ նույնիսկ խոստովանել, որ այն ժամանակ իմ 6-ամյա երեխան ակտիվորեն ամբողջ օրը լսում էր, մի տեսակ ոգի կա, մի տեսակ ուժ կա, էներգիա կա, որը առնում ենք հայրենի հողից, արցախյան հատվածից, տվյալ դեպքում։ Այս վերջին պատերազմի ընթացքում դուք նույնպես, որքան գիտեմ, մասնակցեցիք այս պատերազմին և շարունակում է ակտուալ մնալ այս երգը։ Այո, մենք հենց, то есть ես հենց դրա համար աշխատել եմ, որպեսզի հենց աճող սերունդը այդ ոգին ունենա, դե չարչարվել ենք, դե որ դուք եք ասում ստացվել է, շատ երեխաներ գիտենք, շատ երիտասարդներ էլ գիտենք, որ տրամադրել է, թեկուզ պատերազմի ժամանակ էլ հենց խրամատում էլ ես լսել եմ իմ երգը ու չգիտեմ ինձ ոնց եմ զգացել։ Սպարտակ, մենք պատերազմ չենք ուզում, բայց մենք պատերազմի միշտ պատրաստ պետք է լինենք, հաշվի առնելով Թուրքիայի, Ադրբեջանի, այսպես իրենց ակցանի մեջ լինելու հանգամանքը։ Այս երգը այս օրերին ունի արդիականություն, ունի ինչ-որ ուղերձ մեսիջ փոխանցելու։ Այո, մենք նոր գործեր ենք ունենալու, բայց հենց դրանով էլ մենք պետք է ցույց տանք, որ մենք պետք է աշխատենք, որ լուրջ փոփոխություններ անենք մեր մայր Հայաստանում, որպեսզի ոնց որ իրանք են իրանց եղբայրական ուժով ուզում մեզ կոտրեն, բայց մենք ուժեղ ենք, մենք միասին ենք ու հնարավոր չի լինելու մեզ կոտրել, դա 100%-ով հնարավոր չի լինելու մեզ կոտրել։ Ակտուալ է միշտ ու աշխատելու ենք ու ավել ենք բարձրացնելու ոգին, ինչքանով հնարավոր լինի։ Ձեր ուղերձը շատ կարճ խնդրում եմ։ Մեր ուղերձը ուժեղ մնացեք, պինդ մնացեք, ոչ մեկ թող դուրս չկա Արցախից, հենց ձեր ապրելն է հենց ուժեղացնելու Արցախը։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, Սպարտակ։ Մեծ հաշվով ամսի 20-ին ընտրությունը լինելու է ազգայինի եւ գլոբալի միջև։ Գլոբալից չենք կարող անջատել մեզ, մարգինալ չենք կարող դառնալ, բայց մեզ 3 տարի փորձեցին գայթակղել ազատականության եւ զեղ կյանքի սուտ խոստումներով։ Խափեցին, ստացին լկտիաբար, Արցախ հանձնեցին, Հայաստան թուլացրին, բանականդեցին։ 3 տարի աղաղակել եմ, վերլուծել, քննադատել ու քննարկել։ Էլի կանեմ։ Ազգայինը չի կարող գլուխ խոնարել հակազգայինի առաջ։ Քարոզարշավի մասին խոսելը ավելորդ է, ավելի շատ ատելության արշավ էր։ Նույնիսկ Քաջնազարի կամ ընկեր Փանջունու հերթական խեղկատակ պահվածքի մասին չեմ ուզում խոսել, բոլորս տեսանք, լսեցինք, խոսեցինք։ ԱրմՆյուզի իմ այս հարթակը, հատկապես վերջին 10 օրը, հատկացրի վաղվա Հայաստանին, իմ և այլ պրոֆեսիոնալների տեսլականի քննարկմանն ու առաջարկներին, իրավունքի ոլորտից մինչև տնտեսություն, էներգետիկա, կրթություն, մշակույթ ու ռազմարդյունաբերություն։ Մեկ նախադասությամբ ամփոփեմ, ամսի 20-ից հետո ինչ պիտի ունենանք։ Պիտի շունչ քաշենք, վերագտնենք մեզ, հաշմված և որդեկորույս մեր ազգակիցների ձեռքը բռնենք, բարձրացնենք վեր, բանակ վերակառուցենք, բանակցային գործընթաց վերականգնենք, պարրակտումը իսպար վերացնենք, հակազգային քարոշչությունը կասեցնենք, դիվանագիտությունը ակտիվացնենք, դաշնակիցների մեր փազլը նորից հավաքենք և ամրապնդենք մեր անվտանգությունը։
Կոնսպիրոլոգիայի դաշ չեմ ուզում մտնել, բայց այն ինչ կատարվեց 3 տարի առաջ եւ հուսամ երջանիկ եւ անվերադարձ ավարտ կունեն ամսի 21-ին մշակված սցենար էր, որի առանցքում Հայաստանը Սիրիայի, Լիբանանի կամ Իրաքի ճակատագրին արժանացնելն է։ Այդ ծրագիրը պիտի իրականացվի փուլ առ փուլ, դոզայով։ Շատ գեղեցիկ եւ ունկահաճո արտահայտությունների կախարդական բարերի ներքո։ Արցախի զգալի մասը հանձնվեց, հաջորդը Հայաստանն է լինելու։ Անսխալական մարգարեի դերին հավակնող մեկը այդ ամենի մասին ակնարկեց դեռ 2015 թվականին։ Նա միտինգի ժամանակ խոսեց կոդերով։ Միջազգային քաղաքականության մեջ կոդերով խոսում են բոլոր նրանք, ովքեր համաշխարհային ստվերային կառավարման կաբինետների ծառաներն են, իրենց տերերի հլու հնազանդ ստրուկները, որոնք հեղինակություն են, ունեն խարիզմա, գրագետ են, բայց ուղնուցուցով հակազգային։ Դրվեց տարի առաջ հայ ժողովուրդն ստացավ ինֆորմացիա ցախավելով մի փրկչի մասին, որը գալու է եւ Հայաստանում իշխանություն փոխի։ Լուրջ չընդունեցին։ Մեկ տարի անց եղավ ապրիլի պատերազմը, որին հաջորդեց պետական հարվածը, ՊՊՑ գնդի գրավումը։ Հետո էլ հեղափոխություն, զրնգում բարի ներքո գլոբալիստների մեծ խաղը։ Այդ խաղը խաղացին Հայաստանի գլխին, որպեսի գործոն չլինի տարածաշրջանում, այլ լինի հլու հնազանդ կամակատար Թուրքիայի կցորդ։ Նայ կարաբական գարունը, որ երկրներում տեղի ունեցավ։ Հիմնականում Սիրիա, Եգիպտոս, Եմեն, Թունիս, Լիբիա։ Գիտեք սրանք որ պետություններն են։ Բրիտանա-ֆրանսիական նախկին գաղութներն էին, որոնք համաարաբականության գաղափարի եւ ծրագրերի կրողներն էին անցած դարի 50-60-ականներին եւ ռեալ սպառնալիք էին Իսրայելի եւ Միացյալ Նահանգների գեղքաղաքական եւ գեոտնտեսական շահերի համար։ Մի բան էլ հիշեցնեմ, Իրաք մուտ գործելուց առաջ 2001-ի սեպտեմբերի 11-ից հետո պարզ էր ամերիկյան արտաքին քաղաքականության ուղղվածություն եւ խնդիրները մերձավոր արևելքում։ Ոչ միայն այդ հարուստ երկրների էներգակիրների վրա եւս 5 տարով ձեռքերը դնելը, այլ այդ տարածաշրջանի երկրներին զենք վաճառելը, նեղուցների նկատմամբ հսկողություն սահմանելը, Իրանի նկատմամբ օղակը սեղմելը եւ տարածաշրջանային մեծ խաղացողների թիվը կրճատելը, որպեսզի մեծ հաշվով մերձավոր արևելքում մնա ազդեցիկ 2-3 պետություն՝ Իսրայել, Թուրքիա, 1-1 էլ Սաուդյան Արաբիա։ Հիմա ունենք այն, ինչ մեզ ձեռնտու չէ։ Եվ եթե այս քաղաքականությունը հունիսի 21-ից հետո շարունակվի, գլոբալիստները առաջիկա հնգամիակում անցնելու են իրենց ծրագրի երկրորդ եւ երրորդ փուլերին։ Վերջնականապես փլուզել հայկական գոյութենական ճարտարապետությունը, Սյունիքը փոխանցել կամ դարձնել տարանցիկ ջրի ճանապարհ եւ վերջակետ դնել հայկական պետությանը։ Հայաստանում այդ առաքելությունը ստանձնեցին այնպիսի մարդիկ, որոնք գառան մորթիով իրականացնում են համաշխարային կառավարման ճարտարապետների ծրագրերը։ Ամենահիմար գաղափարները մատուցվում են ամենապարզունակ մեթոդով՝ կրթական ցածր ցենզ ունեցողներին թռիչքային եւ բարեկեցիկ կյանքի անիրատեսական խոստումներով։ Հայրենիքի նվիրումը չի չափվում կարդացած գրքերի քանակով, տպագրած գրքերով ու հոդվածներով, կենթանի կամ մեռած լեզուների իմացությամբ, անսխալականության միֆով, պատմության մեջ որպես իմաստուն, անքննելի, անվիճելի հեղինակություն մնալու մղումով, քեզ ֆետիշացնող հոգեզավակներ աճեցնելով, սկսած այդ պայքարը կիսատ թողնելով, ժողովրդի հավատը գողանալով, նրա հերոսներին ծաղրելով, նվաստացնելով, նրան դեպի արև տանելու փոխարեն ներշնչելով, որ տկար ես, թույլիկ եւ թուրքի կոշիկը պիտի լիզես։ Հենց այդ պիսիք են, որոնց նժդեհը բնութագրում էր հայի թուրք տեսակը, թուլակամ, անզոր, գորոզամիտ ու հայի ոգուն, ռազմական գենին անհարիր եւ անարժաններ, որոնց մեր ազգը վստահեմ գցելու է պատմության աղբամանը։
Հայրենիքն սկսվում է, երբ սեփական եսդ ստորադասում ես հավաքական մենքին։ Երբ մտքի տալիս ես ռացիոնալության երանգ, քայլերիդ ճկունություն, աշխատանքիդ հետևողականություն։ Երբ ոտքերդ ամուր ու պինդ խրում ես այս 5000-ամյա հողի մեջ, որ մենք կոչում ենք հայրենիք, բայց մտքով թռչում ես ամբողջ աշխարհով մեկ։ Հայը այսպիսին պիտի լինի։ Այս մեր ծանր կորուստներից հետո մենք չպիտի թուլանանք, չպիտի ընկրկենք, չպիտի հանձնվենք ոչ մեկին, ով ուզում է լինի անհայրենիք ալեհեր, թե դասը լավ չսովորած ջահել քաղաքական գործիչ, ով ուզում է մեր ոգին ջարդել, մեզ խրատել, որ հանձնվենք, որ համակերպվենք, որ ընդունենք բանակ չունենալու գաղափարը, որ լավ կապրենք, եթե զիջենք հայրենիքը։ Շպրտեք դրանց, նրանք կեղծ ու խարդախ մոգեր են, որոնք ուզում են իբր մարգարայանալ։ Հայը միշտ պիտի լարած պահի հայկի նետն ու աղեղը, իր կամքն ու ոգին։ Անհատի ազատության մեր ընկալումները պիտի ստորադասենք մեր անկախության անսակարկելի գաղափարին։ Պիտի միասին աշխատենք, միասին հոգնենք, միասին ստեղծենք, միասին ապրենք ու ապրեցնենք։ Մենք դեռ ապրելու ենք եւ իմաստավորելու ենք մայիսի 9-ի խորհուրդը։ Մենք մեր ցեղի սիրտը, ստեղծագործ հանճարը, տաղանդը, միտքն ու հոգին, ունեցվածքը պիտի զոհաբերենք համամարտկայինով սնվող ազգային իդեալին։ Եվ միայն այդպես մայիսի 9-ը կդադարի լինել լոկ պատմական իրադարձություն։ Պիտի գիտակցենք, որ մենք մենակ ենք եւ միայն մենք ենք մեր գլխի տերը։ Այդ գիտակցությունը պիտի վերածենք նպատակի, եւ այդ նպատակի համար բոլորս պիտի դառնանք ազգի զինվոր, կիրթ, բանիմաց, ազգային, ժամանակակից, համամարտկային։ Հայաստանը կա, քանի դեռ մեր մեջ չի մարել արդարության խռովքը, քանի որոշել ենք մինչև հաղթելու կամքը մարմինը հանձնել հողին եւ պարտված չտեսնել հայրենիքը։ Հայրենիքը պիտի չպարտվի։ Մենք անհատներս կարող ենք սխալվել, կարող ենք դարձի գալ, բայց երբեք ու երբեք հայրենի հողը չենք հանելու աճուրդի։ Պիտի չվախենանք, մեր Դավիթ Բեկյան ուխտն ու ոգին չվաճառենք, կամքը չթուլացնենք։ Հենց թուլացանք, մեր գլխին տվեցին, հենց համակերպեցինք, մեզ սպանեցին, բայց հենց մեր մեջ արտնացրինք քնած արամազդին, մեզ հարգեցին եւ գլուխ խոնարեցին։ Քանի օրինակ բերեմ պատմությունից։ Արածանի ճակատամարտից մինչեւ Սարդարապատ եւ Շուշի։ Մեր պատմությունը հարուստ է այդպիսի տարեգրությամբ։ Հիշեք եղեռնի տարիները։ Թուրքը գլխատեց մեր պայքարող մտավորականությանը, ազգը թողեց անգաղափար, անգլուխ։ Զուգահեռ թալանեց ցոփ ու շվայտ կյանքով ապրող հայ մեծահարուստին, որը ծաղրում էր իր մտավորականին եւ ամեն քայլափոխի շողոքորթում էր թուրքին եւ ոտքի տակ թավալ գալիս։ Հետո դե հերթը պարսհային պիտի հասներ, որին հազարներով տարավ անապատ եւ կոտորեց։ Ով զենք վերցրեց, փրկվեց։ Ով գառամպես գլուխ խոնարեց, մորթվեց, պարզ բանաձև է։ 5-րդ համարտ Շապինգարայսարից մինչև Վան Եդեսիա Սասուն ու Մուսալեր։ Թշնամու առաջ գլուխ չխոնարողը ապրեց։ Հիշիր իմ ժողովուրդ, թե քո պապերը հոգեբանական ու բարոյական ինչ անկման մեջ են եղել այդ ժամանակ, բայց ինչպես են ուժ գտել եւ ոտքի կանգնել։ Գամ մեր օրեր 92 թվական։ Ոչ զորք կար, ոչ զենք, ոչ դաշնակից, միայն ավեր ու ծախումներ մեկը մյուսի հետևից։ Կար Շաումյանի անկում, գաղ տարագրություն, բայց եւ ասկերանում կային միայն ավտոմատներով զինված տղեր, որոնք դիմադրում էին խորհրդային զենքով, գրադով, տանկով ու ամեն ինչով զինված եւ քանակով մեզ գերազանցող ադրբեջանցու։ Մեկ դրվակ ընդամենը հիշեցնեմ։ Մեր տղաները ոչ միայն չեզոքացրին թշնամուն, այլև 10 տանկ ոչնչացնելով այդ օրերին ստիպեցին ադրբեջանցուն փախե փախ գնա։
Հիմա մի հատ ավելի հեռուն գնամ, 300 տարի։ Ոչինչ չի փոխվել, ասես այսօրվա մասին է խոսքը։ 1725 թվականի թուրքական զորքը Ակցանի մեջ է վերցնում Արցախը եւ Սյունիքը։ Թուրքական բանակի առաջապահ գնդերը բախվելով Դավիթ բեկի զորքին պարտվում եւ հետ են քաշվում։ Թուրքական հրամանատարությունը իր կողմն է գրավում, այս դրվագի մեջ սա է ամենակարևորը։ Իր կողմն է գրավում հայ առևտրա վաշխառույական խավին, իսլամադավան դարձած հողատերերին։ Թափանցում է Մեղրի, դժվար դրություն ստեղծելով Դավիթ բեկի համար։ Նրա շուրջ համախմբված մելիքների մեծ մասը լքում են Դավիթ բեկին եւ հպատակվում թուրքերին։ Ծանոթ երևույթ է, չէ՞։ Թուրքին հպատակվել դա մեր խարանն է, մեր ամոթը։ Դա Սյունեցուն հարիր չէր, բայց ինչ Դավիթ բեկ, եթե չպրկեր իր կամքի ուժը։ Դավիթ բեկը նահանջում եւ ամրանում է Ալիձորում, որը պաշարում է Թշնամին։ Նա կարողանում է իր փոքրատիվ զորքով, անսպասելի հարձակումով ջախջախել եւ փախուստի մատնել հակառակորդին։ Սա է հայի տեսակը։ Սա է ուխտավոր հայի գենը, որն անընդհատ փորձում են հանել մեր միջից։ Փորձում են մեր ուղեղը ֆորմատ անել եւ թողել ճկնաժամի մեջ, մտքի ճկնաժամի, որ չկարողանանք կողնորոշվել։ Ես պատերազմ չեմ կարոզում։ Հայազգը գուցե միակն է, որ ամենաշատն է խաղաղություն ուզում։ Բայց եւ խաղաղությունը պիտի արժանապատիվ լինի։ Մեզ խապեցին, մոլորեցրին, այո։ 30 տարի առաջ հայու Հայաստանի հեռանկարի համար 5 դրեցին բարեկեցության գաղափարը, որը ոչ միայն չապահովեցին, այլև ամեն ինչ արեցին, որ հայկական իդեալը չձևավորվի, որ աշխարհասփյուր հայը իր հայրենիքի հետ ունենա լոկ, դատարկ, կենացային, էմոցիոնալ կապ, առանց հաշվարկի, առանց ցանցային մտածողության, առանց միսիայի։ Հայկականության ավանդական ընկալումները, հայկականությունը սնուցող երակները, այն սրբորեն աշխատացնող կազմակերպությունների կառուցվածքը, գործելու փիլիսոփայությունը, կապերը լրջորեն, եթե չասեմ գլխի վայր, պիտի շուրտանք, պիտի մեզ ռենտգենի ենթարկենք, վերանայենք, նոր շունչ եւ թարմություն տանք։ Եկեք հայկականությունը ընդունենք որպես սուրբ նշխարք եւ այդ սուրբ հացը հասանելի դարձնենք բոլոր հավատացյալներին, անկախ իրենց կրոնից, դավանանքից, լեզվի իմացության աստիճանից, քաղաքացիությունից։ Եկեք պայմանավորվենք, որ ամեն հայ երեխա տարին գոնե մեկ անգամ դրսում գտնվող այցելի իր երկիր եւ ուժն ստանա այստեղից։ Եկեք կոմպլեքսներից զերպազատվենք, պայմանականությունները կողմ թողնենք։ Հայրենիքի ուժից սնվող եւ ապրող յուրաքանչյուր հայի մաս կամ բաժին հանենք ոգեղեն այդ հացից։ Այսինքն աշխարի 4 անկյուններում ապրող հայերի համար սահմանենք առաքելություն։ Թողեք իրավունքի եւ պարտականության դիսկուսիան այն մեզ լավ տեղ չտարավ։ Հայաստանի ծառայելը, Հայաստանով ապրելը, եկեք համարենք պատիվ եւ առաքելություն։ Եկեք մեր ջարդած ողնաշարն ուղղելու համար դեն շպրտենք կյանքի էժան որակները, իրար հալածելը, չսիրելը, անպատվելը։ Եկեք ազատվենք այդ պատմուճանից։ Շուշին ու Հադրութը իմ հայրենիքն են, այնպես ինչպես Երևանը, Սյունիքը կամ Լոռին։ Ով իմ հողին կամ պետությանը անուն կկպցնի, ուրեմն հայկականության այդ բանաձևի մեջ դեղ պիտի չունենա։ Հայկականության սրբազան առաքելության մեջ առաջատար պիտի չլինի։ Ով հայտարարեց իմ հայրենիքը դժբախտ է եւ դժգույն, նա պիտի տեղ չունենա հայկական էլիտայի շարքերում։ Ով իր ապազգային էությամբ եւ տափակ ճապաղ մտքերով փորձեց խելոք Երևալ եւ ստամոքսով գայթակղել ժողովրդին, նա պիտի չլինի մեր տեսլականը մշակողը։ Վաղը լռության օր է։ Կիրակի ընտրության։ Ամսի 20-ին որոշվելու է հայկական պետության ճակատագիրը։ Հայկականության տեսլականի, հայի եւ Հայաստանի շարունակականության, հզորացման եւ
զարգացման առաջին քայլը։ Լավ ապրելու համար պիտի համառ աշխատենք։ Հայրենիքից պահանջելուց առաջ պիտի հայրենիքին տանք եւ նվիրենք մեր կյանքի լավագույն տարիները, որպեսզի մեր երեխաները լավ ապրեն։ Եթե ընտրությունը կայանա, եթե ամեն ինչ ընթանա իր հունով եւ ձևավորվի գիտակից, պրոֆեսիոնալ, ազգային պետական շահերը սպասարկող իշխանություն, մենք այդ տեսլականի բուրգը կկառուցենք քար առ քար։ Բայց եթե վերարտադրենք գործող իշխանությունը, ոչ մի բան չենք ստանալու։ Եթե ապիկարների եւ երկիր վարի տված այս իշխանությունն ստացավ մեծամասնություն, ընկղմելու ենք խոր ճահճի մեջ եւ դուրս չենք գալու։ Դառնալու ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի խամաճիկ պետական միավոր, մի քանի օլիգարխի քմհաճուկից կախված։ Հայարյուն պիտի չթափվի։ Եղբայրասպան պատերազմ մեզ պետք չէ։ Ներքաղաքական կայունությունը, վստահեցնում եմ, էապես շրջելու է տրամադրությունները հանրության շրջանում, առավելապես բանակում։ Դիրք պահողը որքան էլ վհատված լինի, ուժ է գտնելու իր մեջ, հավատը զարթնելու է։ Իրեն հույս ու ոգի տվող հրամանատարից հայոց ռազմի աստու էներգիան է ստանալու։ Իսկ իրեն հիաստապեցնողին, թրքահապատակ մտածողությամբ եւ խելոք ձևացող ծերուկին պարզապես շպրտելու է պատմության աղբամանը։ Հայաստանն այս ընտրությունից հաղթանակած պիտի դուրս գա։ Հայաստանը գլուխ ծռող չէ։ Հայաստանի ապագան մենք ենք կերտելու։ Արժանապատվորեն, խելքով, անտրտունջ աշխատանքով եւ Արամ Մանուկյանի նման խենթի անսակարկելի նվիրումով։ Պինդ եղեք։